Deze kant en ik doe allemaal volgens die spederen. Mijn kassen die spederen. Mijn volgen over daar. En ik koos ik zat zijn. Ik maak toch geen test die pas die leraar te voetje niet. Goed ja, ik zat tegen een zeven is ik daar raarten. Je komt die mee kindje, mijn kind deze die mee. Daarom ik kira gero was gaan en ol hangt het toch geen kunnen ze. Maar is soms iets wonder als gaat dan ster pas willen. Als gaat er link. Տվել են 20,000 ավանձային կարգով 60,000 խապելով։ Ովշեմ որ մեր գոտում պաշտպանենք։ Զավտրիգի փող են տվել։ 100-ից ավել գյումրեցի շինարար Օռնի բուն աշխատեց, որ հոկտեմբերի 15-ին պատասխանատուն նախագահի եւ ընդհանրապես բոլորի առաջ ծևերես չմնա։ Շենքերը հասցրեցին ավարտուն տեսքի տվեցին Պարսասյան պաշտոնյաներին, որ նրանք հպարտությամբ հանձնեն դրան գյումրեցի անոթ Հևանին։ Բոլորն իրենց բնակարանները ստացան տնավորվեցին, բայց այդ տները սեփական ձեռքերով սարքած շինարարներն ու բանվորները մնացին առանց աշխատավարձ ստանալու։ Իրակ մախսուս չեն տա, մի ամիս մերկուս բանկը փռացան, միլիոնները դասեն, այդ ծևը, աղջիկան։ Zorlan zorun kerele. İnci lennagan şinarar çıkar öyle öyle bir şey Ankara geç şinarar nere? Şinarar tunis tekel kere çıkarsın. Sekat siska kaç şinarar nere? Ya sentaga kaç kadın? Şinarar tunu lennagan ise öyle. Boşta iratsız. Minya girak ne yap? Çok haşvel kider. Uruş pançe. Kes kumarı stasyonu gidi kuli samsa baş kadan ki. O kostu samsa va ambok çaş kada varsa. Baş arabanesin miçe vamsu tasninge. Tasninge tarav vamsu beş, vamsu beşe tarav vamsu ergus. Ասել են նոյեմբերի 2-ին եկեք ձեր հասանելիքը գումարը ստանալու, նշում են վրտոված բանվորները մոտավորապես 100 մարդ եկել է ժամադրության վայր, սակայն անարդյունք մայրաքաղաքից եկող այդպես էլ չեղավ պատասխան առավելևս։ Այսօր ամսու 2-ին մենք եկել ենք իրանց գրասենյակը, հեչ մարդ չկա կոնկրետ հիմնարկի պատասխանատուներից։ Սինամսի երկսին արեք, աներկսին եկել ենք, ոչ տեղ Երևանից մարդ կա, ոչ է կուկան։ Et pepoy padmutyun egav. Baraten ka, phogh chka. Mer pararapne egel e Sevani, zangelem iran, sel e esor jam 10-in jogov bdegni, pdi kan, hnaravor e egni. U esor Erevanits hech mart chka. Շինարարները ստիպված ելքեր որոնեցին Շիրակի մարզպետարանում, այստեղ նրանց լսեց կառույցի աշխատակազմի ղեկավարը, հուսադրեց բոլորին։ Խոսք են տվել, որ փողը կլինի։ Ում հետ հանդիպեցին։ Փողոսյան Խաչի հետ։ Պատասխանը սակայն բավարար չեղավ, առավելևս համոզիչ չէր, քանի որ նման բարի հնչյուն ակորտով Վասիլիկա շինարարները շատ են լսել եւ շարունակում են։ Շինարարները բոլորը ստացել են իրենց աշխատավարձները եւ այսօրվա վիճակում որևէ մի շինարար չկա, որ աշխատավարձ ստացած չլինի։ Այսպես բոլորին վստահեցնում էր քաղաքաշինության նախարար Սամվել Թադևոսյանը դեռ հոկտեմբերի 15-ին, թե ինչքան դեռ կխափեն շինարար Գյումրեցուն ժամանակը ցույց կտա։ Հիմա վարպետների պահանջը մեկն է՝ վճարեն իրենց ամիսներով կուտակած աշխատավարձը։ Կազմակերպության համար դա մեծ գումար չպետք է լիներ, քանի որ ըստ շինարարների իրենք օգտագործվել են որպես էժան աշխատուժ։ Չնչիր հաճոպաների կներով Երևանցոց հետ մի համեմատվի, Երևան նույն գործին ներքին հարդարման աշխատանքներին Շպակրովքին ու ներքին Կուտան 1000-ից 1200 դրամ, այստեղ 600 դրամից կապեք ավել չեն տա։ 2000 դրամով կապել եմ շարը, 500 դրամ էլ սավաղը 2500 դրամ, բայց իրաք շատ փողերը թող տան, մանդր փողերը 5000-ից եկի հասել է 2500 դրամ։ Շինարարները պնդեցին, որ իրենք աշխատել են պայմանագրով, ունենք ընկած համապատասխան փաստաթղթերը, ուստի աշխատավարձ չվճարող շինկազմակերպությունը օրենքի հստակ խախտում է արել ու շարունակում է օրինազանցությունը։ Սրանից բացի ըստ շինարարի իրենց աշխատանքային գրքույկում կրճատումը գրանցվել է օգոստոսի 1-ից, սակայն մինչև սեպտեմբերի վերջ իրենք նույն տեմպով եւ ծանրաբեռնվածությամբ աշխատել են։ Կրճատել են օգոստոսին, բայց մինչև սեպտեմբեր մենք աշխատանք ենք եկել։ Կրճատել են ամսս կարի։ Որոնն են աշխատավարձ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։